Ես եմ ներկայացնում նախագծերի փաթեթ, որով առաջարկում եմ բացառել ուժային իրավապահ մարմիններում թմրանյութերի օգտագործումը, այսինքն ոստիկանը, քննիչը, ԱԱԾ-ի աշխատողը, ՊՊՑ-ի ծառայողը, փրկարարը չեն կարող թմրանյութ օգտագործել, իսկ թմրանյութ օգտագործելու դեպքում առաջարկվում է կարգապահական ամենախիստ պատիժը, աշխատանքից ազատում, նաև աշխատանքից ազատում է առաջարկում նախագծերի փաթեթով փոփոխություններով, եթե անձը հրաժարվում է հանձնել թմրանյութի թեստ։ Նախագծերի այս փաթեթը, կարծում եմ, ի ցույց կդնի նաև թմրանյութերի ապօրինի շրջանառության դեմ պայքարի պետական քաղաքականությունը կամ կվերահաստատի այդ քաղաքականությունը։ Նախագծերի փաթեթով առաջարկվում է, որ իրավապահ նախաքննական մարմիններում թմրաթեստ կհանձնեն ոստիկանները, դատախազները, քննիչները, ՊՊՑ-ի և ԱԱԾ-ի ծառայողները և փրկարարները տարեկան 2 անգամ պատահականության սկզբունքով, ինչու պատահականության սկզբունքով, որովհետև թմրանյութերը տարբեր թմրանյութեր տարբեր ժամանակահատվածում են պահպանվում օրգանիզմում, պատահականության սկզբունքով թմրաթեստի հանձնումը հնարավորություն կընձեռի անձին հնարավորություն չտալ կանխակալ իմանալով, թե որն է ինքը թեստ հանձնելու և դրանից առաջ բացառելու ուստեության իր հնարավորության սահմաններում դրա օգտագործումը, դա նաև հնարավորություն կտա համապատասխան մարմիններին ճիշտ բաշխում իրականացնելու, այսինքն ծանրաբեռնված չեն լինի այն լաբորատորիաները, որոնք որ պետք է իրականացնեն այդ թեստավորումը։